bir dolabım. Seninle aynı renk işler. Çok iyi bunlar. Ben kaysana bak böyle. Evet. Aman takan. Oğlu ki su içi. Sa anşur barıya kan kıntire. Sa gelinin ayı karaka kan kıntire. Mışak bu tayin. Bayt. Aracı nerdin? Sa ilava kan kıntire. Kreya kan kıntire. Yev mer ilavuk ne aysor. Մեր ճամանադրական իրավունքն է որպես Հայաստանի քաղաքացիների արտահայտել մեր կարծիքը, մեր բողոքը, մեր խոսքի ազատության իրավունքն է արտահայտել եւ պահանջել հատուցում։ Հատուցում! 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 Դիմել նաև մեր իշխանություններին, մեր երկրի, Վրաստանի իշխանություններին, որ նրանք էլ նույնպես այնպիսի դիրք չգրավեն, կարծես թե իրենք տեղյակ չեն իմացել, չեն լսել, չեն տեսել և ինչ-ինչ նպատակներից ելնելով չեն իմանում տնտեսական շահերից կամ այլ խուսափեն ճանաչումից, այս փաստի ճանաչումից։ Եվ ավելին, ես շատ կուզենայի, որ վրացական իշխանությունները գիտակցեն, որ և բոլոր ընդհանրապես գիտակցեն, սա հանցագործություն է, և հանցագործությունը, եթե դու ականատես ես, դու գիտես, որ այդ այնձ որ հանցագործություն տեղի են մյունցել, եվ եվ դու չես ճանաչում, դու կոցկում ես, թակցնում ես, պաստորեն դու դարձնում ես հանցակից, ես շատ չէի ուզենա, որ մեր իշխանությունները ճանաչելու հարցն է, սա ավելի բարոյական հարց է, ինչպես շատ քաղաքակիրթ երկրներ ճանաչել են, երկու օր առաջ Ամերիկայի 45-րդ շտատն է Վայոմինգը ճանաչել, իմիջիայլոց Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջինն է, երևի որ պետական մակարդակով կարող ենք ասել ճանաչել են, 1951 թվականին նրանք հատուկ ակտ են ընդունել, որտեղ դա կոչվում է, իրերը կոչվում են իրանունով, ցեղասպանություն է կոչվում այդ ինչ կատարվել 15-ից 1923 թվականներին։ Եվ բազմիցս դրանից հետո պատեր մակարդակներով ընդհուպ մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ խոսվել է, ասվել է այդ մասին, կոչվել է ցեղասպանություն այդ իրողությունը, բայց մինչև վերջելի չի ուզում Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես ասած, կետ դնել այդ հարցում, էլի ինչ-որ շահարկումների համար չեմ իմանում ինչ-որ օգուտներ քաղելու համար այս հարցից, սա էլ արդեն բարոյականության հարց է, սա սխալ է, իսկ կան մի շարք երկրներ, որոնք կարող են օրինակ ծառայել, որոնք Ֆրանսիան, որը օրենքի ուժով է ճանաչել, Գերմանիան, որ երկու տարի առաջ նույնպես շատ լուրջ հայտարարություն արեց և Բունդեստագը ճանաչեց այդ ցեղասպանությունը, չնայած նրան, որ Գերմանիան ինքը նաև մեղավոր է, մեղսակից է, քանի որ այն ժամանակ Թուրքիայի դաշնակիցն է եղել և օգնել է այդ հարցում Թուրքիային, և ի պատիվ Գերմանիայի, գերմանական ժողովրդի, Գերմանիայի Բունդեստագը ոչ միայն ճանաչեց ցեղասպանության փաստը, այլ նաև իր բաժին մեղքը ճանաչեց։ Կան մի շարք երկրներ, որոնք քրեականացրել են ցեղասպանության ժխտումը, ինչպես օրինակ Շվեյցարիան։ Դա էլ շատ գովելի է, դա խոսում է եվրոպական արժեքների, իսկապես եվրոպական արժեքների կիրառման մասին, և ոչ միայն հայտարարման, որ մենք եվրոպական արժեքներ ենք կիսում,
ես քո չեմ անում բոլորին։ Միանալ մեզ։ Այսօր այստեղ են ոչ միայն հայեր, մեր քույրերը, եղբայրները, այստեղ կան այլ ազգի ներկայացուցիչներ, մեր համակարգակացիներ, վրացի ազգությամբ կան քուրդ, կան եզդի եւ այլ ազգության ներկայացուցիչներ, որոնք միջալից այսօր են ցեղասպանության զոհ են, շարունակում ցեղասպանության։ Այսօր էլ ցեղասպանությունը շարունակում է Թուրքիայի տարածքում եւ նաեւ Սիրիայի տարածքում քրիստոնյաների դեմ, քրդերի դեմ, եզդիների դեմ եւ այլոց։ Սա մի վայրագություն է, սա հանցագործություն է, որը պետք է անպայման դատապարտվի։ Ես ուզում եմ բոլորս միամուր գոչենք վրացերեն, որ բոլորին հասկանալ լինի, որ ճանաչեն։ Աղի արդ, աղի արդ, ես կոչ եմ անում բոլորիս պայքարի։ Մենք այստեղ միասին ենք, չնայած որոշ խոչընդոտների, որ արդեն երկրորդ տարի տեղի ունենում ցավոք սրտի, մենք այսօր հավաքվել ենք արտահայտելու մեր բողոքը եւ իրացնելու մեր իրավունքը խոսքի ազատության։ Ես ուրախ եմ, որ բավականին մարդաշատ է մեր միտինգը եւ այստեղ ներկայացված են տարբեր խավերի, տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ եւ անհատներ, հայեր եւ այլ մարդիկ, այլ ազգի մարդիկ, որոնք կիսում են այս ցավը, որոնք գտնում են, որ ցեղասպանությունը իսկապես տեղի ունեցել 2102 տարի առաջ եւ որոնք գտնում են, որ ցեղասպանությունը դա հանցագործություն է եւ պիտի դատապարտվի եւ հատուցվի։ Հատուցում, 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 հատուցում։ Սիրելիներս, ես տեսնում եմ այստեղ շատ երիտասարդություն, տարբեր հասակի մարդիկ։ Ողջունում եմ բոլորին, շատ ուրախ եմ, բայց հատկապես երիտասարդության համար եմ ուրախ, որովհետև նրանք են առաջատարը մեր պայքարի, նրանք են առաջին հերթին տերը այս պահանջատիրության, մեր ազգի, մեր ապագան են, որ պիտի պայքարեն եւ անպայման պիտի հասնեն հաղթանակի։ Ես ուզում եմ կոչել հաղթանակ, հաղթանակ, ցավոք սրտի չի ավարտվել այդ թերթը, որի ընթացքում 2 միլիոն, մոտ 2 միլիոն հայություն կոտորվեց, բացի դրանից նաև շատ այլ ազգիներ, քույներ, եզդիներ, ասորիներ եւ այլ շարունակում են նաև այսօր, քանի որ այսօր շղթում են այդ փաստը, չեն ճանաչում, չեն հատուցում, դանշանակում է, որ շարունակվում է։ Այսօր Թուրքիան, որի դեսպանատան մոտ ենք մենք այսօր, որ եւ որին ենք ուղղում մեր բողոքը, մեր խոսքը, մեր պահանջը, Թուրքիան անում է ամեն ինչ, որպեսզի ճնշումներ գործադրի, շանտաժի ենթարկի տարբեր կառույցներ, տարբեր պետություններ, որպեսզի խանգարի մեր արդար պահանջին, հանգարի նրան, որ այս հանցագործությունը դատապարտվի եւ պատժվի։ Մեղավորը, եւ ես կասեմ, նորից կրկնում եմ, նրանք, որոնք տեղի են տալիս, որոնք Թուրքիայի այդ ճնշմանը տեղի են տալիս, նրանք խախտում են եւ բարոյական օրենքները եւ քրիստոնեական եւ մարդկային համամարտկային ընդհանրապես բարոյական օրենքները
չասալով ճշմարտությունը թարցնելով եւ դրանով աջակցելով դահջին մեղած աջակցելով հանցագործին դրանով նաեւ որոշ կառույցներ եւ նաեւ իշխանություններ մեղսակից են դառնում այդ հանցագործությանը որովհետեւ պաշտպանել հանցագործին կոչկելու հանցագործությունը դա նույնպես հանցագործություն է պաստորեն դա առնվազն անբարոյական քայլ է որ պետք է դատապարտվի եւ պետք է վերացվի կոչ անենք նորից բոլորին ճանաչեք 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 որ հայ է եւ հաջորդ տարին
ամեն մեկը եթե կարողանա դրան հասնել, մեկ ստեկերնիկ 10 անգամ ավելի շատ։ Դեպի ոչ ու մեծի չի կարողանա փորձի խանգարի, որովհետև ուժն է ծնում իրավունքը։ Պայքար! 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 Բարև իմ գաղափարակից ընկերներ, իմ խոհակից ընկերներ, իմ անկոտրում հայ ժողովուրդ, ողջուններս աշխարհ սփյուռ հայությանը, 10 միլիոն ու կես եւ գուցե ավել հայությանը, որ միլիոն ու կես անմեղ հիշատակների այդ զոհերի հիշատակը իրեն սրտում պահած եւ այսօր համախմբված մեկ բռունց դարձած եւ այդ բռունցքը վերև պայծած պահանջում է արդարություն եւ փոխհատուցում։ Մեր պայքարը չի վերջանում։ Եթե մենք մինչ հիմա պայքարում էինք ցեղասպանության ճանաչման դեմ, ապա այսուհետ մենք նաեւ պայքարելու ենք ուրացման եւ ժխտողականության դեմ։ Այսօր Թուրքիա իշխանությունը ժխտողական կեցվածք է ընդունել եւ այսօր խեղաթուրվում է պատմական էջերը կերծվում։ Կայքերը նստեցում որպես որտեղ ագրեսիվ կերպով գոցում են շխտել այն ինչ եղել է մեկ դար առաջ։ Սակայն մենք երիտասարդներս այդ պայքարով չենք վերջացնում այս ամենը։ Մենք պիտի առաջ գնանք, մենք պիտի ասենք, որ այո, մենք կանք, մենք ապրում ենք եւ մենք հասնելու ենք, մենք հաղթանակներ ենք կերտելու։ Մերը միայն ողքն ու լացը չի, մենք ուժեղ ազգ ենք, մերը միայն ողբերգական այդ էջը չի, մենք հաղթանակներ կերտած, մենք փառահեղ պատմության էջեր կերտած ժողովուրդ ենք։ Սիրելիներ, դերևս մեկ տարի առաջ էր, որ Գրիգոր Զոհրաբը Թայլատին ասեց, որ մեքենան հաշիվ պիտի պահանջեն, ու Թալիատ կնծիծաղ դեմքին ասեց, եւ ով ու տարիներ անց ընդամենը Թերհելյան պիտի հելներ Բեռլինի սրտում, Թալիատի ճակատին խփելով ու գետին փռելով նրա դեմքին պիտի սողեցներ այն հեգնական կնծիծաղը, այն շպիտը, եւ հետո արդեն մեկ տարի անց Թուրքիա մեջլիսի մեջ Կարապայլյան պիտի հելներ ու արդարություն պահանջեր։ Եվ այսօր 10 միլիոն ու կես հայություն, միլիոն ու կես պատճառ ունի չլռելու եւ պահանջելու։ Մենք մերը ողբ ու լաց չի, մենք պահանջատիրոջ իրավունքով ստանձնելով մի մեծ պարտականություն, մենք պայքարելու ենք ոչ միայն ցեղասպանության ճանաչման դեմ, այլև աշխարհի յուրաքանչյուր մասում այլատացության, կտրականության, ռասիզմի դեմ պայքարն է մերը նաև։ Սիրելիներ, գիտեք ինչ, ասում եմ, ճիշտ է, խոսում եմ, դժվար է այսօր իմ մեջ էլ խեղդել այն զգացմունքները, իմ հույզերը, այդ փոթորված հույզերը, դժվար է խեղդել, բայց մենք իրավունք չունենք լացելու, մենք իրավունք չունենք աղերսելու, մենք հզորագույն, հնագույն ժողովուրդս իրավունք չունի լացելու, այդ ցավը պիտի դառնա միայն ուշ, միայն հզորություն։ Ուզում էին մի հայ թողնել, այո, բայց այսօր 10 միլիոն ու կես հայություն ասում է, եւ ես եմ ասում, եւ իմ սերունդն է ասելու, Օսման, թանանչի Օսման, հայակեր Օսման, դու էլ մեռնես, ես էլ մեռնեմ, մեհրե աղբյուրս մեհրե կմնա, վանս վան կմնա, մուշս մուշ կմնա, եւ արևմտյան երկիրս պապական երկիր կմնա, արծիվ սլաթիր երկիր պապական կմնա, ու փասիր այսալում ու բան կմնա, ու ասա որ կգանք շուտով, ուխենք մենք արել խաչով սրով, պայքար, փոխադուցում, ճանաչում, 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 ճանաչում։ Երեխություն, միայն մի բան եմ ուզում ավելացնել, ես կուզենայի, որ տարեստանի ոչ թե նվազեր մեր մասնակիցների քանակը, այս պայքարողների թիվը, այլ ավելանար։ Սիրելիներ, այո, ես ասում եմ առաջ, մենք կարող ենք հաղթել, սա բոլորովին էլ միֆ չի, որ ասում են ոմանք են ասում, մեկ դանանց էլ ինչ պայքար,
Պայքար, մենք հաղթելու ենք։ Ես գիտեմ, ես հավատում եմ դրան, եւ միայն հավատով կարելի է հասնել դրան։ Ես չեմ ասում, որ միայն զենքով կարելի է հաղթել։ Ես չեմ ասում, զենք վերցնենք եւ գնանք Թուրքի դեմ կռվենք։ Ես բոլորովին է դա չեմ ասում։ Մենք ունենք ավելի հզորագույն զենք, եւ այդ զենքը մեր մշակույթն է, մեր լեզուն է, եւ մենք, ինչպես որ մեր տատերն ու պապերն են մեր մեջ դրել այս հայրենասիրությունը, մենք էլ մեր եկող սերունդի մեջ պիտի սերմանենք հայրենասիրություն։ Մենք նրանց պիտի տանք հայեցի կրթություն, հայեցի դաստիարակություն, պիտի դաստիարակենք հայամենք, որպեսզի ունենանք, որպեսզի մեր ազգը պաշտպանվի։ Եվ հայրենասիրությունը միայն սեղանների, ճող առած սեղանների շուրջ նստել, այդ ուտել, խմել ու Արարատը մերն է, երգելը չի։ Արարատում հասնելու համար, մեր դրոշը այնտեղ ծածանելու համար, պետք է մենք համախմբված լինենք ու դառնանք մեր դրոշ և նորից ապապտուցիկները վեր, պայքար, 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 պետք է չմոռանանք մենք ով ենք, չմոռանանք մեր լեզուն, մեր մշակույթը, մեր պատմությունը, պետք է մեր արժանապատվությունը բարձր պահենք, մեզ պետք է արժանապատիվ պահենք, եւ երբեք չենթարկվենք անօրեն ճնշումների եւ նսեմացման փորձերի։ Սիրելի ժողովուրդ, արժանապատիվ եւ պայքարի պատրաստ մեր իրավունքների համար սա են կոչը։ Խոսք ուզեմ տալ Գուրգեն Մխիթարյանին։ Սիրելի ժողովուրդ, որպեսզի չանդրադառնանք պատմությանը, բոլորս արդեն գիտենք շատ լավ, թե ինչ է կատարվել եւ այլն, բայց ուզում եմ ասել, ցեղասպանությունը շարունակվում է եւ հենց Թուրքիայի տարածքում, այսինքն մեր արևմտյան Հայաստանի տարածքում, փոխելով արևմտյան Հայաստանի էնդեմիկ կենդանիների անունները, արևմտյան Հայաստանի աշխարհագրական բոլոր միավորների անունները, քաղաքների եւ գյուղերի, նաեւ քանդելով մեր հայ ազգի ստեղծած մշակույթային հուշարձանները, ցեղասպանությունը դերևս շարունակվում է։ Ցավոք, կան այսպես կոչված կերտ ժողովրդավարության լոզունգներով առաջնորդվող պետություններ, որոնք այդ տեղը ձևափոխված անունները օգտագործում են։ Ես խնդրում եմ ձեզ եւ պահանջում եմ այդ կառավարություններին, այդ պետություններին ուղարկենք մեր համահայկական դժոխքը եւ անարգանքը։ Դա երկը կրկնակի ստանդարտների կիրառում է, որը եղավ, որը հիմք դարձավ հայ ազգի կործանմանը առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում։ Շնորհակալություն։ Պայքար! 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 Խոսքը տրվում է Միքայել Ավակյանի։ Չէ որ Թանամեմալմուլենո, Դանոդածմանո, Պիրել Ռիքշի ոգիծոդեմ, որ դες ჩვენი შეკრები, კიდევ და ისევ და ისევ უდა შევახსენოთ, როგორც თურქეთის ხელისუფლებას, რომ მათ მიერ ჩადენილი 102 წლის წინ ეს საშინელი ვანდალური აქტი, რაც იყო მათ წინაპრების მიერ განხორციელებული, უდა დადგმონ და ასევე მიმართავ საქართველოს ხელისუფლებას, რომ აღიაროთ პატივისცემ თავის თანამოქალაქეებს, რომელიც უყოფილი მოქალაქეებს ჩვენ ვართ, როგორც ჩვენ ვართ ვალდებულნი სახელმწიფო წინაშე, ასევე სახელმწიფოა ვალდებული ჩვენ წინაშე. ასევე მიმართავ სამართალდამცავ ხელისუფლებას და გამოვქო მათ მიერ მადლიერებას, რომ დღეს ასე კარგად იცავენ და ჩვენ უნდა მარტო დაგვავიწყდეს, რომ ჩვენ ვართ კანონმორჩილი მოხალხეები, ჩვენ ვართ ვალდებულნი ქვეყნის წინაშე, ასევე ისინი არიან ვალდებულნი ჩვენ წინაშე. აღიარე! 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 ჰა, თუ, ჰა, თუ, ჰა, თუ,
Սիրակ Պետրոսյան ստուդենտ։ Եկեք մեկ անգամ էլ զողորմի տանք բոլոր այն անմեղ նահատակներին, որոնց մահվան վիշտը այժմ էլ տախտուգի պես կրծում է մեր հոգին։ Եվ այժմ էլ մենք այսքան հայերով հավաքվել ենք Թուրքիայի դեսպանատան դեմը, որ կարողանանք ինչ որ չափով պարտադրենք և ճանաչելու տանք, որ 102 տարի առաջ այնինչ ոչրագործները արել են մեր նկատմամբ, քանզի տեսնելն են մեղքեր, ուր մնալ գործելը։ Եվ այժմ էլ ես ուզում եմ որպես լիաժեք Վրաստանի Հանրապետության քաղաքացի դիմել մեր եղբայր վրացիներին, քանզի մենք մեր պատմությունը կիսել ենք, մեր բախտակից ընկերներին հորդորել և ինչու չէ պահանջել ընդունել հայոց ցեղասպանությունը։ Եվ ինձ համար քիչ դժվարամատչելի է այն փաստը, որ հիմա վրացիները չեն ուզում ընդունել հայոց ցեղասպանությունը, չէ՞ որ մենք հայես ենք, հայես էլ ինչ որ չափով ներդրում ունենք այս հանրապետության կայացման ու բարգավաճման գործում։ Եվ քանզի 2 տարի առաջ լրացավ հայոց ցեղասպանության 103 տարելիցը, կային խոսակցություններ, որ հայ ժողովուրդը պետք է մորանա ցեղասպանությունը, սակայն այդպես չէ, մենք պետք է մորանանք միայն լացը։ Այժմ գալիս է պայքարի ժամանակ շրջանը, այսքան տալացինք, ով է լսողը։ Պայքար է, պայքար, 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 եւ այժմ էլ թուրքական իշխանությունը ոչ միայն չի ընդունում իր նախնիների կատարած ոչրագործությունները, այլևս այլ ճանաչում է ապացուցել, որ հայոց ցեղասպանությունը դա ինչ որ մի այսպիսի ֆարս է, հեքիաթ է, սակայն հորդորս այն է, որ ընդունեն ցեղասպանությունը, եւ թող այս իմ խոսքերը հնչեն որպես վեշտագին։ Ախեն երկի հողին մեդնեմ, պիտի գնանք վաղ թե ուշ։ Ապրես, ապրես։ Այժմ խոսք ուզում եմ տալ Հայարտուն կենտրոնի տնօրեն Լևոն Չիլիլյանին։ Բարի ողջույն, հարգելի բարեկամներ։ Շատ խոսվեց միտինգը լինելու է, քիչ թե չի լինելու, բայց այնուամենայնիվ միտինգը կայացավ։ Շնորհակալություն ձեզ, որ դուք հիշում եք ձեր նախնիներին, այլ ոչ թե հարգում եք կազմակերպիչներին։ Շատ կարևոր է, դուք այսօր եկել եք ձեր պարտքը տալու եւ ձեր ձայնը բարձրացնել ձեր պապերի հիշատակի համար։ Շնորհակալություն այդ հիշատակի համար եւ այն պետության ներկայացուցիչները հենց այդ հիշատակից են վախենում, որ 102 տարի անցել եւ մենք հիշում ենք եւ պահանջում ենք։ Եվ մենք հիշում ենք, որ մենք ուտեց եղել ենք Էրզրումցի, եղել ենք Վանեցի, եղել ենք Մշեցի, եւ մենք խոսում ենք այդ բարբարներով եւ երգում ենք Մշո եւ Սաստո երգերը։ Իրենք դրանից են վախենում եւ իրենք պետք է վախենան, որովհետեւ իրենք անիծվել են 102 տարի առաջ մեր կողմից, եւ իրենք չեն վայելելու այն սրբատեղ, սրբավայր հողը, որը հիմնված է հայերի, վրացիների, ասորիների, հույների եւ հին քաղաքակրթության մշակույթ ունեցող ազգերի հայրենիքում։ Իրենք չեն վայելելու, եւ այսօր ամեն օր ունենալով Թուրքիան հզոր անվտանգության ծառայություն, պայթուններ են տեղի ունենում, եւ դրանք պետք է տեղի ունենան, եւ պետք է այդ պայթունները շարունակվեն, որտեղ որ մեզ բարեր են, որտեղ մեր մեզ տարեկան աղջիկան դռնաբարեր են, սրանք չեն վայելելու, ազգովի չեն վայելելու։ Ձեզ նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել այն թուրք մարդկանց, ոչ պետությանը, այն հազարավոր թուրքերին, որի շնորհիվ հազարավոր հայեր փրկվեցին 102 տարի առաջ, եւ այն թուրքերին եմ ուզում շնորհակալություն հայտնել, որ այսօր բավականին շատ լուրջ ճշմարտության մեջ գտնվելով այնուամենայնիվ հավաքվել են այսօր Ստամբուլում եւ հիշում են հայոց ցեղասպանության
զոհերի։ Հայ նրանքիցներ, ուզում եմ խոսքը տալ մեր Թիֆլիսը հայ Անաստեղծուհի Մարինա Կիրակոզովա Մոսեսովայի։ Մենք խաղաղություն ենք ուզում, և ես շնորհակալ եմ
Վրաստանի հայ համայն կազմակերպությանը, որը այսպես ասած իր գովելի համառությամբ կարողացավ իր խոսքը առաջ տանել, ներքուստ բոլորս էլ համամիտ էինք, ես անձամ համամիտ էի, ես մտքումս ասում էի, ինչ էլ անեն տղաները, ես գնալու եմ, եւ ուրախ եմ, որ այսօր դուք ձեր տներից դուրս եկաք, եկաք ցույց տալու, որ Թուրքիա, մենք ձեզ հետ պատերազմ էլ չենք ուզում, բայց նաև ուզում ենք, որ ձեր հանցագործությունը ճանաչեք, զգաք եւ ներողություն խնդրեք մեզանից։ Եվ այսօրվա դեպքերը, որ տեղի են ունենում Թուրքիայում, ինձ հիշեցնում է 15 թվականից առաջ երիտ թուրքերի քաղաքականությունը։ Եթե Աստված մի արածե, նորից նույն քաղաքականությունն ու իշխանությունը տիրանա Թուրքիայում, երևի այդ ժամանակ աշխարհը կզգա, թե ինչ է արել հայերի դեմ։ Եվ լինենք միասին, հիշենք մեր նախնիներին, չվախենանք պայքարելուց։ Սա է իմ խնդրանքը։ Շնորհակալություն։ Հայնասիրական ջերմ շնչով
համախմբելով մեզ մղում դեպի աստար պայքար ու հաստում։ Պաշտոնապես պահանջատեր է մեր աստար դատի։ Ստախոս ու սրիկաթուրկի սիրտը սասապը կպատի, որ մեծ էղենը սրտաճմլի ճիշտ է պաստացի, ապրիլի սեմ 24-ը վերածվեց ազգիս լաց ու գոցի, ճիշտը միարկ է, կեղծ ու պատին սուտը, բազմազան ու բազում, այլ ու նարբում ու առագոր ու թուրկը, իծն է սուտն է կարոզում, որ քարության նոխազի, ինչպես հրաշկով ազատվի, հայոց հարցի հաշությունով հետագայում չդատվի։ Քաղաքակիրթ երկրները Թուրքիայի դիմակը անշուշտ պատրեցին, դիմակազերծ ծանելով սուտ ու կեղծիքը բացահայտ բռնեցին։ Հռոմի պապը Ֆրանցիսկոսը շատ բարեպաշտ ու բարի հարյուրամյակին բարձրաձայնեցի խոսքը համարձակորեն իր ուր աշխարհի, որ իրով Թուրքիա դաժանցայրագուն համցակ է գործել, հային տեղահանել, բնաջնջել հիմնովի, ուզել է փորձել, սակայն նրա ստոր երազանքը սին է չիրականացավ, հայը գոյատևեց ու պայքարեց, գնալով ավելի հզորացավ։ Ֆրանցիսկոսի օրինակին հետևեցին քաղաքակիրթ երկրների շատերը, ոչ-որակորդ Թուրքին արժանի է շատ խստորեն դատելը, քանզի յուրաքանչյուր համցակ դաժան դատապարտման է արժանի, աստված մեր ուստ ամենազոր ու ամենատեսիլ դատը կանգի։ Հայաստան իր անցյալով Թուրքիան Եվրամիություն չի մտնի, երազով թե կուզանկամ մուտքը երբեք չի գտնի, կխարխապեն խավարում հայոց հարցը հրեշները թե հերքեր, չսպիացված այդ վիշտը ամպարատիչ մեր բերքն է։ Թուրքիան պիտի պաշտոնապես հային հաստատ հատուցի, հայը հայրենի հողում նորից տունը կառոցի, նստեն սեղանի շուրջը, լուրջ բանակցեն սիրով միասին, մեր հողը ետ կտան, կհատուցեն ու կհիշեն այդ մասին։ Գրել եմ սրտին թելադրանքով և հայրաստանյան զոր կողքով, աստան որավի ու կարապած, բայց կարապած ազգի։ Սեղ մեկ հայ է, թուրքը ծուղակն ան հուսալի ընկելա, ահից արդեն դեմքի գույնը գիտակցաբար գցելա, մտածում է ինչ հնարքով հետևանքից ազատվի, հայոց հարցի հարցումով հետևաբար չդարձվի։ Կաշառում է կծնամոլին հայոց սպանդը հերքել, վարագուրել հայոց հարցը այն 102 ամյա վերք է, մենք հիշում ենք, շատ խստոր են պահանջում հայոց հարցը, մենք վերցնի չենք ընդունում։ Ապրիլի սեմ 24-ը սարսափահաս սրիկաները կհիշեն, վաղը կգան կծնկեն, կեղծորին կմողպան ու կաղաչեն, թվի մեծ եղելը Թուրք Հայաստան չես սպասի, աշխարհ համայն քեզ ճանաչեց, դատավարությունը սպասի, հատուցումի պահը կգա, վարքապետված, ամոթապարտ ու սևերես կլինեք, նշուլ անգամ չկասկածեք, տանուր տված, դատապարտված կլինեք, հայոց հողում հայ մաչկալը երգով վարուցանք կանի, հերուներից մեզ են կանչում, մուշը, վանը, արտահանը չքնագաղեղ մերանին, հայ կոտորածը ով մրգից հանի, հայ ժողովը դին նորից կսպանի, Հովանես Շիրանը։ Ագոս շատ են իրի դանաշավուլիս ծույս։
ასევე მინდა სხვა საკითხსაც შევეხო. რამდენიმე დღის წინ ყველანი ნახეთ თუ რას აკეთებს და რას ცდილობს თურქეთი ჩვენს სამშობლოში, საქართველოში. როდესაც საქართველოს პარლამენტის წარმოადგენლები სამარცხვინოდ იძახიან, რომ ჩვენ თურმე საქართველოში დიდგორობა არ უნდა აღნიშნოთ, მხოლოდ იმის გამო, რომ შენობაში, რომელიც ის ადამიანი ელჩი ქვია, მას არ სურს და თურქეთს აწყეინებსო დიდგორის ბრძოლაში ქართველებმა რომ მოიგესო. ეგ არის სირცხვილი, სამარცხვინო პოზიცია, მსგავს რამეს სახელმწიფო, რომელიც საკუთარ თავს პატივს წევს, არ გააკეთებს. მოუწოდოთ საქართველოს პატივის წეს საკუთარ თავს, პატივის წეს სუვერენიტეტს ამ ქვეყნის. მინ თუ არა ჩვენ უნდა დაუდგეთ დღეს ქართველ ხალხს მათ ბრძოლაში, რომელშიც დღეს სამწუხარო ჩვენ არ მონაწილეობენ, მაგრამ ბრძოლა მიმდინარეობს. ბრძოლა მიდის ამ მიწისთვის და შენეგა თუ ქართველი ხალხი არ გაიღვიძებს, ეს მიწა სხვისი იქნება. ზოგი ფიქრობს, რომ სომხის რა საქმეა, რა მოხდება. კარგად დაფიქრდით, რუკას დახედეთ. პირველ რიგში სომხები ვინც ვართ ჩვენ, გულით კი ვა საქართველოსთვის, პირველ რიგში იმიტომ, რომ როდესაც თურქი დაიპყრობს ამ მიწას, სომხეთი იქნება გარშემორტყმული მტრებით. თუნდაც ეს უნდა მიხვდეს ქართველი ხალხი, გვერდში დაგვიდგეს ჩვენ და უფლება არ მისცეს თურქებს ვიკარნახო ჩვენ რა გავაკეთოთ, რა ზეიმი აღნიშნოთ. საქართველო! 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 გაიღვიძებ! დღეს შეიძლება სამი, ათი კაცით გახართ აქ, თუ არ შავთვლით პოლიციას, რომელიც გვიცავს ჩვენს, ჩვენს მიწაზე თურქებისგან. საქართველო გაიღვიძებ! ხვალ შეიძლება მართლაც გვიანი იყოს, თუ დღეს პარლამენტის წევრები ღიად იძახიან, რომ დღესასწაულის აღნიშვნა თურქეთს აწყეინებს, ხვალ შეიძლება სხვა რაღაცას მოითხოვონ და პასუხს თქვენ ვეღარ გასცემთ, იმიტომ რომ ჯერ ერთი ძალა აღარ გექნება და ხალხი საღარს ამოკვებას. მოითხოვთ საქართველომ ბოლო-ბოლო დაგმოს ის გენოციდი, რომელიც ჩვენი ქვეყნის კარზე მოხდა. ქართველი ხალხი მოწმე იყო იმ საშინელების, რაც ხდებოდა დასავლეთ სომხეთში და ნაწილი გადარჩენილი სომხებისა თავი შეიფარეს სწორედ ამ მიწაზე. დღეს საკითხი საქართველოში არ დგას აღიარების, ყველა აღიარებს, მხოლოდ საჯაროდ ვერ აღიარებენ და რა თქმა უნდა ჩვენ გული ვსკივა, რომ ეს სახელმწიფო ღიად არ გვიდგება გვერდში. მაგრამ როდემდე, რო ვიძახი ძმები ვართ და მართლაც ეს ასეა, რატომ საქართველო დღეს ფიქრობს საარჩევნო ციკლის პერიოდით? რატომ ვერ უყურებს წინ ასწლეულობით, თუნდაც ათასწლეულობით? რა არ გვაქვს ჩვენ ამის გამოცდილება? არ იყო დაკარგული ჩვენი სახელმწიფოებრიობა? მარა ჩვენ ხო ვართ დღეს სახელმწიფო სახით და მოდით ისე გავაკეთო და მოუწოდო ჩვენ ქართველ ძმებს, რომ მართლაც შეინარჩუნოს სახელმწიფოებრიობა და ეს სახელმწიფოებრიობა ქართული იყოს და არა თურქული. აღიარეთ! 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 ეს უზუმენ მეათ ნორიც ასემ მენიშხანությունների ნურ ჰასნი. სანდრო იასაც ისეთო უზმემ იბანდუშე წესეკ ბეს ინჩინ ჩხოჩინ დოდნეშ სტეხწელენ ას ერგუ ტარინდერინ ქაცკო ვორპესი ნერ ართარ ბაანჯონერ კაიასნენ ეთე ვაღა მისურ აქეს პატაჰი ვოშ ასე გიჩო რეპრესიანერი ენთარკვენქ მენქ აი ამაიკა სა ნიშანაკი ვოშ სამოგსრთი ვერასტანა ვორფეს ანკახ იქნიშხან პეტიციონ აილევას გოიცუნჩუნი აი თურქიაი თურქაკან აშხარი მიმასე სამენ ჩენ ქუზუმ ნუნისკ ენ
Մղձավանջային երազում տեսնել էսպիսի բան։ Եվ պայքարեն կանենք ամեն ինչ, որպեսի չլինի այդ բանը։ Մենք Վրաստանի քաղաքացիներ ենք եւ հայրենասերներ ենք եւ ուզում ենք մեր վրացի եղբայրները հասկանան, դες ճիշտ հասկանան։ Մեր պայքարը արդարության համար է։ Մեր պայքարը մեր իրավունքների համար է։ Մեր պայքարը մեր ազգային իրավունքների համար է եւ մարդկային իրավունքների համար է։ Եվ սա համամարդկային պայքար է։ Եվ սա բոլորի պայքարն է, դա մեր վրացի եղբայրների եւ քոլերի պայքարն է։ Իրականում պայքար, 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 պայքար։ Ուզում եմ խոսքը տալ մեր Քոչինյանին։ Ողջունում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես ուզում եմ ձեզ հորդորել, որպեսզի երբեք չմոռանանք այս օրը եւ հիշենք, որ այսօր մեր հայ ժողովրդի կողքին են առաջավոր մարդիկ, եկեղեցականներ, պատրիարքներ, քաղաքական գործիչներ։ Այսօր արդեն շատ անգամ ասվեց, որ անպայման հայոց արդար դատը կստանա իր արդար արդյունքը։ Թուրքերը անպայման ներողություն կխնդրեն իրենց հանցանքների համար։ Եվ ուզում եմ ասել Բերմոնիկային եւ հիշեցնել, որ ոչ թե մենակ Արարատ ցարի վրա կծածանվի մեր դրոշը, այլ Կարինում էլ կծածանվի հայոց դրոշը, հաշուշ։ Էրզրումում էլ, Արևմտյան Հայաստանում ամեն քաղաքներում կծածանվի մեր հայոց դրոշը։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ նորից մի բան հիշեցնել, որ մենք չենք որանա, ու մենք անպայման մեր երեխաներին պետք է հիշեցնենք, մենք անպայման պետք է մորանալ չտանք, որ իրենք էլ հիշեն այս օրը։ Եվ այս բարբարությունը անպայման կդատապարտվի։ Եվ ուզում եմ այսօր Հովհաննես Թումանյանի բանաստեղծությամբ ես վերջացնել իմ այդ ելույթը։ Մեր ճամփեն խավար, մեր ճամփեն գիշեր, ու մենք անհատնում, այնա լույս մտնում, երկար դարերով գնում ենք դեպի վեր, հայոց լեռներում, բարձր լեռներում, տանում ենք հնուց մեր գանձերը անգին, մեր գանձերը ծով, ինչ որ դարերով երկնել, ծնել էր մեր խորունք հոգին, հայոց լեռներում, դալար լեռներում, իսկ երբ Շեկանաբատի օրդուները սև իրարու ետև եկան, զարկեցին մեր քարավանն ազնիվ, հայոց լեռներում, Արնոտ լեռներում, ու մեր քարավանը շփոթ, սոսկահար, թալանված, ջարդված, ու հատված տանում է իր վերքերն անհամար, հայոց լեռներում, Արնոտ լեռներում, ու մեր աչքերը նայում էին կարոտ հեռու աստղերին, երկնքի ծերին, թե երբ կբացվի պայծառ արավոտ հայոց լեռներում, դալար լեռներում։ Եվ ուզում եմ էլի մեր վրացի եղբայրներին հիշեցնել, որ մենք հայերս չենք որարում իրենց գործիչներին եւ հիշում ենք եւ աղոթում ենք նրանց ստեղծած գործերով։ Ես ուզում եմ այս աղոթքը համ Վրաստանի համար լինի, համ էլ մեր Հայաստանի համար, որ մեր երկինները, մեր հողատարածները վերադառնա եւ Աստուածնա, որ վերականգնվի մեր Վրաստանը եւ մեր Հայաստան հայրենիքը։ Մի քիչ ձևափոխված կասեմ, Բարաթաշվիլի Վեդիկարտիսա այդ բանաստեղծությունը, ուրեմն երբ որ Ագամագամետ խանը հարձակվեց Թբիլիսին ջարդել, Իրակլի երկրորդը կանգնած եւ աղոթում էր, խնդրում էր Աստուծո, ես ուզում եմ այս աղոթքը կարդալ։ Գայմ շոկետիլո շենց միտա սարսո շեմոլավետը չեմ սա սամշոբլոս, գուտամ խիլավո շենուծ իրատղես, սակարթվելոր ճիրնի մոալգես, բերնի արյան ուպալոմ տերնի, արձարի տացոն շենից խովարնի, գվեսրավե չվենո խել տամ պրոբելո, դաղարդին է դղես չվենի սամշոբլո։ Այժմ Քոսի բանաստեղծուհի Լուսինե Մանոյանը։
Признание геноцида 1915 года – это не каприз армянского народа.
Это превенция, чтобы в будущем не происходили подобные деяния. Сегодня по всему миру турецкое посольство не работает из страха. Это здесь они себя чувствуют очень комфортно. Во всех государствах их посольства окружены колючей проволокой. Здесь мы ведем себя цивилизованно, считаясь с интересами грузинского государства. Грузия объявила своим приоритетом европейские ценности. Европа, ведущие ее страны, Франция, Англия, Великобритания, Германия, они признали геноцид, и этим не стали чуть ниже. Признание своих ошибок – это доля сильных. Сегодня у Грузии есть большой шанс стать в один ряд с этими государствами. Если на самом деле они разделяют эти ценности, и не только просто их декларируют на бумаге, они должны осудить. Ни осуждение, не дать правильную оценку этим событиям, быть поборником этих событий, независимо от своего участия или неучастия. Мы требуем, пусть Турция знает, если даже хоть один армянин останется на земле, а их справедливая рука возмездия настигнет. У справедливости очень тяжелый и трудный путь, но справедливость всегда найдет свою дорогу. Она победит независимо от политических, экономических и других препятствий. Большое спасибо, что вы сегодня пришли и встали, но наша борьба только начинается, и она только завершится, когда мы вернемся на нашу родину, Западную Армению. Борьба до конца! Байкар! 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 Ժողովուրդ ջան, հիշում եք մի տարի առաջ աշխարհին ապացուցեցինք, աշխարհին զարմացրինք մեր միասնականության, միասնականության, մեր համախմբության, ապրիլյան կարօրյա պատերազմի ժամանակ, նոր խաղաղ օրերին էլ համախմբենք, ժողովուրդ ջան, ոչ թե միայնակ պատերազմի ժամանակ. Աշխարհը փախրում է պատերազմից, իսկ մեր հայ ազգը, մենք ուժեղ ենք, մենք պայքարում ենք, մենք պատերազմի ժամանակ համակմպում ենք, դառնում ենք մեր հայրենի հողը պաշտպանելու, ոչ թե փախնում ենք մեր հողերից, բայց թող լինի ամերաշ ժամանակ էլ համակմպումը. Պահանջս դա է, գտնվելովս ես Թիֆլիսում, առաջի հերթին ուզում եմ խոսքս ուղղել Թիֆլիսի հայության. Համակմպվեք, ավելի ուժեղ, ավելի հզոր սերունդ կերտեք. Մեր սերունդները հզոր տող մեծանան, թեգուս հայերը չխոսան, բայց հայասիրտ մեծանան, հայ հոգի մեծանան, չմորանան մեր իրանց պապերին, չմորանան իրանց դատերին, չմորանան իրանց նախկիններին. Համախմբվենք և միշտ պայքարով, ոչ թե տուլությամբ. Ապրիլյան քարորիա պատերազմի ժամանակ մենք ապացուցեցինք, որ հետ գնալու մի քանի երես չունենք, մերակ առաջ. Պայքարը դառնում է մերակ առաջ գնալով, պայքարի հասնում են հզորությամբ, և այդ հզորը մեր հայ ազգն է, մեր հայ ազգի նման ոչ մի ազգություն չի եկել, ոչ էլ կկա, մենք հայ ենք, ու հայ ենք կմերնենք, շրագր։ Здравствуйте, уважаемые! Приветствую вас всех в этот тяжелый, но в то же самое время незабываемый день. Я хочу сказать пару слов о причине нашего здесь присутствия. А причина она единственная, неповторимая, и заключается в том, что наше единение, наша соборность между живыми и мертвыми, между нами, крупицей нынешней армянской нации, и теми 1,5 миллионами, которых по факту было гораздо больше, но скажем, что их 1,5 миллиона, не ущемляя прав, не ущемляя памяти ушедших, это соборность. У человека, у человечества, у человеческого разума есть такое понятие коротких и длинных волн. Почему мы должны изучать и мы должны признавать то, что было 2000 лет назад и больше? Но
Это что касается длинных волн. А что касается коротких волн, которые прошли у нас буквально 102 года назад, есть силы, которые заставляют и хотят, чтобы мы их забыли бы. Это не пройдет. Не пройдет. И мы хотим об этом заявить. Наше нынешнее присутствие здесь свидетельство тому. Свидетельство тому, что мы вернем и память. Мы вернем наше место в истории. Мы вернем наши земли, которые были так безвозвратно на тот период потеряны. Это говорит нам о том, что сильна нация, силен дух народа, который даже 102 года, спустя 102 года, способен собраться, способен вспомнить, способен показать единение. Да здравствует армянский народ, да здравствует память, которая не позволяет, чтобы это было бы забыто. Вечная память ушедшим, вечная слава живущим, да передадим мы наши традиции, нашу силу нашим потомкам. Հիմա խոսի մեր շատ լավ ուսանող Իլոնա Վարդանովա։ Միրոլ դիկշի մոգես ալմեմի, միտը մոգլետ գիտե որդխալ շեգարսենով թուրադով շեվիկրին մետ գես չյեն ամի։ Աստորի ծրիստին, զուստած ոզսամ իտեն ոզտաղտ խապրի լամդեմ, բրելան դելի թուրքեր Ամոխոցիս բաշվորմի, կալեմի, բոխուցևի, Սոնքուրմա մոսախնելովում կանիսըլ ձալի է դիրի դանակիսի, դա միտը մոգախսենոդրով դղես, չյենի միզանի արիսրով թուրք էսմա, հաղի արոս գենոցիրի սակիտխի, չէս առարիս մխոլոտ Սոնքուրի իդեոլոգի, էս առարիս չյենի պրինցիպի, առարիս Սոնքուրի պրինցիպի, էս առարիս պրևենցիա իմիսի, ռոմ մոմավալշի, առազդրոս արգարուն մեորդես եսետի իրամ, գենոցիդի առիս ռիալուրը ձալի է դիրի դանաշահուլի, դա ոչ ոք չի համարձակում անձնական շահի համար օգտագործել հրեաների հոլոկոստի հարցը։
որովհետև հրեաները օժանդակելով միմյանց ձեռք են բերել օտար ազգերի վախտ ու հարգանքը։ Հարգենք միմյանց, մեր ուժը մեր միասնության մեջ է, պայքարենք միասին։ Պայքար! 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 Ապրես, ապրես, Աշոտ ջան, իսկապես պետք է պայքարենք, սիրելիներ, հայրենակիցներ, արդեն մեր ցույցը ավարտին է մոտենում, ես ուզում եմ մեկ անգամ ևս ֆիքսել, որ մենք եկել ենք պայքարելու, ոչ թե խնդրելու, այլ պայքարելու և հասնելու մեր նպատակին, հասնելու հաղթանակի։ Մենք պետք է լինենք մի ամուր, մենք պետք է լինենք ամուր, պետք է լինենք ուժեղ կամքի տեր, միասին պետք է լինենք, և պետք է պատրաստ լինենք պայքարի։ Եթե մենք լինենք պատրաստ պայքարի և հոգեպես լինենք ամուր, ոչ ոք մեզ չի կարող հաղթել, ոչ ոք։ Պինդ գիտարձեք, լավ իմացեք, սիրելիները, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ բոլորին, որ այստեղ եք դուք, դուք իսկապես քաջ, լավ, նորմալ հայեր եք, այսպես պետք է լինի, այսպես պետք է բոլորը պահի իրեն, ես կոչ եմ անում բոլորիս, պայքարել, կոչ եմ անում բոլորիս, պահանջել մեր իրավունքները, պահանջել մեր բարձր պահանջներ արժանապատվությունը և թույլ չտալ երբեք ոչ մի պարագայում, ոչ մի տեղ հաղթել մեր իրավունքները, ոտնահարել մեր իրավունքները, մեր արժանապատվությունը, դա ամենաթանկարժեք բանն է մարդու համար, մարդկային արժանապատվությունը, բարձր պահեք հայի պատիվը և արժանապատվությունը, որպեսի մենք հասնենք հաղթանակի, պիտի պահանջենք հատուցում, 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 որպեսի դա տեղի ունենա, պետք է մենք պայքարենք, պայքար, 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 պայքարը անպայման պետք է վերջանա հաղթանակով, հաղթանակ, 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 և մեր ազգը աննահ է, լավ իմացեք, մեզ փորձեցին 102 տարի առաջ բնաջնջել ոչնչացնել ազգովին, և դա չհաջողվեց, և երբեք էլ չի հաջողվի, կեցս է հայ ազգը, կեցս է հայ ժողովուրդը, կեցս է հայությունը, կեցս է, կեցս է, կեցս է, կեցս է, կեցս է, կեցս է, Սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն, ուշադրության համար, դրամագոր եկաք և ձեր նման դեր դրեցիք այս մեր ազգային պայքարի մեջ, հիմա մեր ցույցը, խաղաղ ցույցը հայտարարում եմ պատված և շատ կազմակերպված ձևով, այստեղից հեռանում եմ։